ԱԿԲԱ ֆեդերացիայի 2025 թվականի գործունեության արդյունքներ։ 2025 թվականին ԱԿԲԱ ֆեդերացիան շարունակել է նպաստել Հայաստանում նորարարական գյուղատնտեսության զարգացմանն ու ոլորտում մրցունակության բարձրացմանը, միաժամանակ բազմաթիվ ֆերմերների համար ստեղծելով նաև նոր հնարավորություններ՝ թե կրթության, թե բիզնեսի զարգացման համար։ ԱԿԲԱ ֆեդերացիայի գործունեության կարևոր ուղղություններից է գյուղացիական տնտեսությունների գիտելիքների և կարողությունների զարգացումը։ 2025 թվականին կազմակերպվել են 24 մասնագիտական դասընթաց, որոնց մասնակցել է 372 մասնակից, մասնակիցների միջին տարիքը 45 տարեկան։ 2022-ից 25 թվականների ընթացքում դասընթացներին մասնակցել է շուրջ 800 շահառու։ Դասընթացների թեմաները ընդգրկել են բարձրարժեք մշակաբույսեր, մեղվաբուծություն, տոհմային տավարաբուծություն, ոչխարաբուծություն, խաղողագործություն, հյուրատնային բիզնես։ Ça fait plusieurs fois que je viens en Arménie. ԱԿԲԱ ֆեդերացիայի նախաձեռնած դասընթացների շարքը չափազանց կարևոր է։ Հայաստանում այգեգործության մեջ այժմ ամենամեծ խնդիրներից մեկը խնձորենու և տանձենու հիվանդությունների կառավարումն է։ Այս դասընթացով օգնում ենք գյուղատնտեսներին բարձրացնել իրենց մասնագիտական կարողությունները և ավելի արդյունավետ կառավարել այգիները։ À l'occasion de ces visites, Անցյալ տարի այցելել ենք տարբեր մեղվանոցներ ու նկատեցինք մեղուների բարձր մահացություն։ Կային մեղվանոցներ, որտեղ անկումը հասնում էր 50%-ի։ Այդ մասին տեղեկացրինք ԱԿԲԱ ֆեդերացիայի մեր գործընկերներին։ Քննարկումներից հետո առաջարկ եղավ կազմակերպել դասընթաց՝ կանխելու այս խնդիրները, որոնք կան նաև Հայաստանում։ Փորձի փոխանակում և նոր գաղափարներ։ Գյուղատնտեսության ոլորտում հաջողության կարևոր նախապայմաններից է առաջատար փորձի ուսումնասիրությունը։ 2025 թվականին կազմակերպվել է 8 խմբային այցելություն, որոնց մասնակցել է 113 մասնակից, իսկ 2023-25 թվականների ընթացքում իրականացվել է 41 խմբային այցելություն, որոնց մասնակցել է շուրջ 285 մասնակից։ Գաղափարից դեպի բիզնես։ ԱԿԲԱ ֆեդերացիան շարունակում է աջակցել գյուղատնտեսական և գյուղական համայնքների նորարարական նախաձեռնություններին։ 2025 թվականին աջակցություն է ստացել 10 նոր ստարտափ, ընդ որում աջակցման այս ծրագրի մեկնարկից ի վեր աջակցություն է ստացել 72 ստարտափ։ ԱԿԲԱ ֆեդերացիայի հետ մենք հրաշալի համագործակցություն ենք ունեցել, որի գերնպատակը եղել է գիտելիքի ու փորձառության տրամադրումը։ Ոնց որ ԱԿԲԱ-ն ասեց, մենք պատրաստ ենք ձեզ այդ հարցով օգնել։ Մենք էլ նոր սկսվող բիզնես, գուցե ինչ որ իմաստով ստարտափ ավելի վիճակ, ու մեզ պետք էին ֆինանսական գիտելիքներ, մարքեթինգային։ ԱԿԲԱ ֆեդերացիայի և Impact Hub-ի համատեղ ծրագրի շրջանակներում Morning-ը անցավ մեկ տարվա հետաքրքիր և բազմազան ծրագիր, որտեղ որ բավականին հետաքրքիր և պրոֆեսիոնալ մենթորներ փորձում էին աջակցել իրենց գիտելիքներով, իրենց հմտություններով և իրենց խորհուրդներով։ Եկավ բիզնեսում մի ժամանակ, որ հասկացանք, մեզ պակասում է բիզնես գիտելիքները։ Տեղեկացանք ԱԿԲԱ ֆեդերացիայի և Impact Hub-ի հետ համատեղ ծրագրի մասին, որին մասնակցեցինք և մեկ տարվա ընթացքում տարբեր մենթորների շնորհիվ ունեցանք գիտելիքներ, որը կիրառում ենք այսօր մեր բիզնեսում։ Ներկայացուցինք մեր գաղափար ԱԿԲԱ ֆեդերացիա, որը շատ հավանեցին իրանք։ Ու մի տարվա ընթացքում մենք անցել ենք մենթորների հետ դասընթացներ, ԱԿԲԱ ֆեդերացիայի հետ աշխատելով, այդ մենթորներին հետ բացի, իրանք մեզ հրավիրեցին լիքը դասընթացների, կապված մեղուների հետ, կապված գյուղատնտեսության հետ։ Իսկ ամենակարևորը, որ մեր օգուտը որ ունեինք, այն որ մենք կարողացանք սկսել տարբեր ձևով մտածել, ֆինանսների հետ կապված, պլանինգի հետ կապված։ Համայնքների զարգացման նոր հնարավորություններ։ ԱԿԲԱ ֆեդերացիան շարունակում է աջակցել համայնքային զարգացման նախաձեռնություններին, խրախուսելով տեղական գաղափարների իրականացումը։ 2025 թվականին ֆինանսավորվել է գյուղական տուրիզմի զարգացման 5 նոր ծրագիր, որոնք ընտրվել են 95 հայտից։ Մեզ համար նաև շատ կարևոր էր, որպեսզի հյուրատան գործունեությունը շատ ուղիղ խոսի օրգանական գյուղատնտեսության հետ, և այդ իսկ պատճառով մենք սկսեցինք կիրառել որոշակի կանաչ լուծումներ մեր հյուրատանը, սկսած արևային պանելների տեղադրումից, վերջացրած կոյուղի մաքրման կայանի կառուցմամբ, տեղադրմամբ, որի հարցում մեզ աջակցեց ԱԿԲԱ ֆեդերացիան ՆԱԲՈՒ-ի հետ համատեղ։ Հայկական գինին միջազգային շուկաներում։ Հայաստանում գինեգործության զարգացման նպատակով ԱԿԲԱ ֆեդերացիան համագործակցում է GIZ-ի հետ, իսկ Հայաստանի գինու հիմնադրամի հետ ստեղծել է յուրահատուկ հարթակ՝ Wines of Armenia.to-ի միջոցով գրանցվում են գինու պատվերները։ Այն ուղղված է Եվրամիության տարածքում հայկական գինիների վաճառքին։ Գյուղական կյանքի ակտիվացման ծրագրեր։ ԱԿԲԱ ֆեդերացիան շարունակում է միավորել գյուղատնտեսական ոլորտի ներկայացուցիչներին, արտադրողներին և գյուղական կյանքով հետաքրքրված զբոսաշրջիկներին։ 2025 թվականին կազմակերպվել է Ձորաղբյուրում գյուղական կյանքի և ավանդույթների փառատոնը, Գորիսում Ագրիֆեստ գյուղատնտեսական փառատոնը։ ԱԿԲԱ բանկի և ԱԿԲԱ ֆեդերացիայի գլխամասային նոր գրասենյակ։ 2025 թվականին ակտիվորեն շարունակվել է ԱԿԲԱ բանկի և ԱԿԲԱ ֆեդերացիայի գլխամասային գրասենյակի շինարարական աշխատանքները։ Գրասենյակը կառուցվում է ԱԿԲԱ ֆեդերացիայի կողմից և շահագործման կհանձնվի 2026 թվականին։ 2025 թվականը ևս մեկ քայլ էր ավելի գիտելիքահեն, մրցունակ և կայուն գյուղատնտեսության զարգացման ուղղությամբ։ ԱԿԲԱ ֆեդերացիայի նպատակը մնում է անփոփոխ՝ ստեղծել հնարավորություններ, որոնք զարգացնում են համայնքներն ու գյուղական մշակույթը Հայաստանի ամբողջ տարածքում։